Ողջույն, Factor TV-ում հյուրընկալել են քաղաքական եւ տնտեսական ռազմավարական հետազոտությունների կենտրոնի ղեկավար Բենյամին Պողոսյանին, բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Ինչպես գիտենք, դեկտեմբերի 1-ին երեք հանդիպել են Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը եւ մի քանի օրից էլ լինելու է հանդիպում։ Հիշում ենք, որ Սոչիի հանդիպման ժամանակ պարոն Պողոսյան Ռուսաստանի Դաշնության նախագահ ասաց, որ այս շաբաթվա ընթացիկ շաբաթվա ընթացքում կհանդիպեն փոխվարչապետերը եւ նրանք կհայտարարեն պայմանավորվածությունների մասին, որոնց շուրջ ինքը Ալիևը եւ Փաշինյանը համաձայնության են եկել։ Այսօր Անվտանգության խորհրդի քարտուղար Ազատություն ռադիոկայանի եթերում ասաց, որ չի հաջողվել որոշակի պայմանավորվածությունների գալ եւ կրկին լինելու է հանդիպում այս երևույթին։ Ինչ է կարծում, որոնք են այն կետերը, որ Ադրբեջանը անգամ Սոչիի այդ հանդիպումից հետո փորձում է պայմաններ դնել, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Տեսեք, նախ նոյեմբերի 26-ի հանդիպման հետ կապված, եթե այդ հանդիպմանը ձեռք բերվեին պայմանավորվածություններ, ապա այդ պայմանավորվածությունները կհրապարակվեին հենց հանդիպման ժամանակ եւ նրանք տեղ կգտնեին հայտարարության տեքստում։ Հետևաբար Ռուսաստանի նախագահի հայտարարությունը, որ մենք ձեռք ենք բերել պայմանավորվածություններ, բայց դրանք հաջորդ շաբաթ կհրապարակվեն փոխվարչապետների կողմից, ինքնին արդեն տարօրինակ էր եւ վկայում էր, որ էական համաձայնություններ ձեռք չեն բերվել կամ առնվազն այդ հաղորդակցությունների բացման հետ կապված ոչ բոլոր հարցերի շուրջ են պայմանավորվածություններ ձեռք բերվել, պարզապես որպեսզի գագաթաժողովը կատարյալ ձախողման տպավորություն չթողնի, հայտարարվեց, որ դե մենք պայմանավորվել ենք, բայց որոշել ենք, որ դրա մասին կհայտարարեն փոխվարչապետերը։ Եվ երեկվա հանդիպման ձախողումը նույնպես դրա մասին է վկայում, որովհետև Ռուսաստանի Դաշնության նախագահը ասաց, որ մենք պայմանավորվել ենք, փոխվարչապետները պետք է ընդհանրապես հրապարակեն մեր պայմանավորվածությունների բովանդակություն, այսինքն որևէ ակնարկ չկար, որ պետք է լինեն հավելյալ բանակցություններ, եւ դա տրամաբանությունից դուրս է, որ առաջին դեմքով ղեկավարների բանակցություններից հետո ինչ-ինչ հարցեր չեն կարողանում պայմանավորվել առաջին դեմքերը, բայց կա հույս, որ փոխվարչապետերը կպայմանավորվեն։ Նման բաներ չեն լինում, հետեւաբար ի սկզբանե պարզել, որ առնվազն մի շարք հարցերի շուրջ, եւ մենք խոսում ենք այդ հաղորդակցությունների բացման շրջանակի մասին, պայմանավորվածություններ ձեռք չէին բերվել, եւ իմ համար ակնհայտ էր, որ եթե 3 ժամից ավելի 3 պետությունների ղեկավարները փակ սենյակում չեն կարողանում հասնել պայմանավորվածության, ապա ենթադրել, որ փոխվարչապետերը կկարողանան հասնել պայմանավորվածության, դա չափից դուրս լավատեսական մոտեցում է իրենից ենթադրում։ Հետաբար ես բոլորովին զարմացած չեմ, որ երեկվա հանդիպումը որևէ արդյունք չի տվել։ Մենք նույնիսկ փաստորեն նաև հաջորդ հանդիպման օրը չգիտենք, որտեղ նշվում է մի քանի օրից, այդ մի քանի օրը կլինի թե ոչ չգիտենք, դրա արդյունքում ինչ կլինի չգիտենք, գուցե մինչ այդ մի քանի օրը մենք նոր էսկալացիա տեսնենք, որ ընդհանրապես այդ հանդիպումը իմաստազուրկ կդարձնի, այսօր արդեն կարծես տեղեկույթ կար Արցախում Կարմիր շուկայում ինչ-որ փոխհարացության մասին, չգիտեմ ինչքանով է սա ուղղակիորեն կապված երեկվա հանդիպման, ձախողման կամ ոչ բավարար արդյունքների հետ, բայց ամեն դեպքում։ Հետևաբար նորից եմ ասում, մի բան պետք է ֆիքսենք, որ նոյեմբերի 26-ի հանդիպմանը պայմանավորվածություններ ձեռք չէին բերվել, եւ հետևաբար էլ այդ ձեռք բերված պայմանավորվածությունները 3 չեն հրապարակվել։ Պարոն Պողոսյան, ըստ Սոչիի հայտարարության սահմանազատման եւ սահմանագծման մեխանիզմները Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է համաձայնեցնեն մինչեւ տարեվերջ, այսինքն 28 օր է մնացել։ Հետաքրքիր է, որ Վլադիմիր Պուտինը թե իր խոսքում, որ հաջորդ շաբաթվա ընթացքում այդ հայտարարությունը կարվի փոխվարչապետների, թե նաեւ եռակողմ այդ հայտարարությունում ժամկետ դնելով, կարծես թե նաեւ որոշակիորեն չասեմ կաշկանդել, բայց ժամանակ է տալիս Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին գալ համաձայնության, որովհետեւ իրենք են համաձայնեցրել եւ ստորագրել այդ հայտարարության տակ, որ մինչեւ տարեվերջ հանձնաժողով է լինելու կամ մեխանիզմներ են, գործարկվելու։ Կարող ենք ասել, որ այնուամենայնիվ վերջին այսպես հապշտապ ինչ որ պահանջներ է ներկայացնում Ադրբեջանը, որի մասին Անվտանգության խորհրդի քարտուղարն է ակնարկում, լավ իմանալով, որ մինչեւ տարեվերջ որոշակի հայտարարություն պետք է արվի կամ մեխանիզմ պետք է ձևավորվի։ Այսինքն ինչպես բացատրել նախ ժամկետների դնելու խնդրը եւ Ադրբեջանի այս վարկը։ Տեսեք, նախ շատ հետաքրքիր է, որ բուն հայտարարության տեքստում ստորագրված ոչ ժամկետների մասին խոսք կար, ոչ էլ առավել եւս դելիմիտացիայի մեխանիզմների։ Հայտարարության մեջ ընդհանրապես գրված է, կողմերը պարտավորվում են ձեռնարկել քայլեր ուղղված սահմանին իրավիճակի կայունացմանը կամ կայունության ավելացմանը, որը ի վերջո հանգեցնելու է երկկողմ հանձնաժողովի ստեղծմանը։ Իսկ
սահմանին տիրող իրավիճակի կայունացման ուղղված քայլերը եւ դելիմիտացիայի մեխանիզմները դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Հիմա ես չեմ կարող մեկնաբանել որն է պատճառը այս կտրուկ տարբերության, այսինքն հայտարարության տեքստի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի հանդիպումից հետո արված հայտարարության, սակայն այդ երկու հայտարարությունները իրար մեջ շատ քիչ ընդհանուր բան ունեն, որտեղ Ռուսաստանի Դաշնության նախագահը խոսում է դելիմիտացիայի մեխանիզմների մասին, այն էլ նշելով հստակ ժամկետ, որ դրանք պետք է ձևավորվեն մինչև 2021 թվականի ավարտ, իսկ հայտարարության տեքստում, գրավոր տեքստում խոսվում է ընդհանրապես քայլերի մասին կայունացման ուղղված, նորից առանց որևէ կոնկրետության ինչ քայլեր, առանց որևէ ժամանակի եւ նաեւ չկա բացարձակ հստակություն, թե ինչ տեղի կունենա, եթե այդ անհայտ քայլերը չկատարվեն։ Այսինքն ինքը հայտարարության տեքստը մի շարք անհայտներ է պարունակում։ Պետք է ձեռնարկվեն հայտնի չէ ինչ քայլեր, հայտնի չէ երբ եւ հայտնի չէ, եթե այդ անհայտ քայլերը չձեռնարկվեն, ինչ է տեղի ունենալու։ Հիմա ինչով բացատրել Ռուսաստանի նախագահի հայտարարությունները, չգիտեմ, գուցե նա փորձում էր ցույց տալ, որ ամեն դեպքում ինչ որ արդյունքների հասել են, թեկուզ բանավոր պայմանավորվածություններով։ Հիմա այդ բանավոր պայմանավորվածությունը եղել է թե ոչ, չգիտեմ։ Մենք գիտենք նաև, որ դա ընդունված պրակտիկա է, որ շատ հաճախ լինում են նաև բանավոր պայմանավորվածություններ, որոնք տեքստում չեն ֆիքսվում։ Տարբերակ 1. Ռուսաստանի նախագահը խոսում էր բանավոր պայմանավորվածությունների մասին, որ եղել է բանավոր պայմանավորվածություն, որ պետք է ձևավորվեն դելիմիտացիայի մեխանիզմներ, պարզապես տեքստում որոշել են ֆիքսել քայլեր անվտանգության ամրապնդման ուղղված։ Սա տարբերակ 1. Եվ տարբերակ 2. Պարզապես Ռուսաստանի նախագահը կամ փորձում էր ցույց տալ, որ գագաթաժողովը շատ ավելի հաջող է ընթացել, քան իրականում եղել է։ Հիմա ինչ վերաբերում է Ադրբեջանի կողմից նոր պահանջներին, որքանով ես եմ տեղյակ այս ամբողջ գործընթացից, գոնե 2020 թվականի նոյեմբերի 10-ից սկսած, Ադրբեջանը այս ամբողջ 1 տարի եւ գրեթե 1 ամսվա ընթացքում որևէ նոր պահանջ առաջ չի քաշել։ Այս առումով Ադրբեջանը շատ հստակ է եւ հետեւողական։ Ադրբեջանը միշտ էլ հայտարարել է, որ եթե խոսում ենք հաղորդակցության ուղիների ապաշրջափակման մասին, որի մեջ ներառվում է նաեւ Սյունիքի մարզով կապ Ադրբեջանից դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն, ապա այդ կապը չպետք է ունենա հայկական կողմից ոչ մաքսային, ոչ սահմանային, ոչ էլ անձնագրային վերահսկողություն։ Սրա մասին Ադրբեջանը հայտարարել է բազմիցս, հայտարարել է հրապարակային, շարունակում է հայտարարել, սրա մասին հայտարարվում էր դեռ մինչև 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունը, թե հունվարի 11-ի հայտարարությունից հետո, երբ ձևավորվեց եւ սկսեց աշխատել այդ փոխվարչապետերի մակարդակով աշխատանքային խումբը, այս մասին Ադրբեջանը հայտարարում էր մինչև նոյեմբերի 26-ի հանդիպումը Սոչիում եւ այս մասին Ադրբեջանը հայտարարում է նոյեմբերի 26-ի հանդիպումից հետո։ Հիմա այս պայմաններում հայտարարել, որ գիտեք ինչ, նոյեմբերի 26-ի հանդիպումից հետո Ադրբեջանը ի մեծ զարմանս Հայաստանի հայտարարեց, որ ես դեմ եմ սահմանային կամ անձնագրային վերահսկողությանը, դառնված տարօրինակ է, որտեղ նորից եմ ասում, Ադրբեջանը այս մասին հայտարարել է ուղիղ 1 տարի եւ 20 օր։ Այսինքն իր պահանջներից չի հրաժարվել նույնիսկ Սոչիի հանդիպումից հետո։ Ոչ, բնականաբար ոչ, Ադրբեջանի դիրքորոշումը այստեղ բավականաչափ հստակ է։ Հիմա ես դժվար եմ ասել, թե հայկական կողմը ինչ հիմքեր ուներ ենթադրելով, որ Ադրբեջանի դիրքորոշումը փոխվելու է, թե մինչև Սոչիի հանդիպումը, թե Սոչիի հանդիպումից հետո։ Ես որ նման որևէ հիմք չեմ տեսել, եւ նորից եմ ասում, եթե Ադրբեջանի դիրքորոշումը փոխվեր, ապա մենք նոյեմբերի 26-ին կունենանք հայտարարության այլ տեքստ։ Եթե մենք համեմատում ենք 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարության տեքստը, այնտեղ ամեն ինչ շատ ավելի կոնկրետ էր։ Հայկական կողմը դուրս է գալիս այս շրջանից մինչև այս օրը, այն շրջանից մինչև այն օրը, բոլորը մնում են իրենց գրաված կամ զբաղեցրած դիրքերում, այսինքն նախկին լղիմի 30%-ը մնում է Ադրբեջանին, Շուշի քաղաքով հանդերձ, շատ հստակ հայտարարություն, որը իրականացվեց։ Արդեն նոյեմբերի 26-ի հայտարարությունը կոնկրետություն չունի։ Եվ դրա պատճառը ըստ երևույթին նա է, որ Ադրբեջանը շարունակում է պնդել իր դիրքորոշումը, Հայաստանը շարունակում է մասնակցել բանակցություններին, բայց միևնույն ժամանակ հրաժարվում է ընդունել Ադրբեջանի այդ երկու պահանջները։ Դրանք նույնիսկ ես նախապայման չէի կոչի, որտեղ եթե մենք ասում ենք նախապայման նշանակում է ես առաջ եմ քաշում նախապայման, եթե դրանք չեն ընդունվում, ես բանակցությունների չեմ մասնակցում, բայց բանակցությունները ընթացել են։ Վերջին հաշվով աշխատանքային խումբը հանդիպել է երևի մոտ 1 տասնյակ անգամ։ Հետևաբար սրանք նախապայմաններ չեն, սրանք Ադրբեջանի դիրքորոշումն են։ Հիմա ինչով է պայմանավորված այն փաստը, որ շուտ 10 անգամ մենք հանդիպել ենք, Ադրբեջանի դիրքորոշումը կրկնել է, մենք ասել ենք ոչ, հետո նորից Ադրբեջանի դիրքորոշումը կրկնել, մենք ասել ենք ոչ, եւ հետո նոյեմբերի 26-ին երկրի ղեկավարները որոշել են, որ հաջորդ շաբաթ բոլոր հարցերը կլուծվեն։ Հիմա Ադրբեջանը նորից ասում է այն, նորից եմ ասում, ինչ ինքը ասել է միշտ առնվազն սկսած 2020 թվականի նոյեմբերի 10-ից։ Հետեւաբար ասել, որ Ադրբեջանը նախապայմանների առաջ քաշում, ինչ որ նոր գաղափարների առաջ քաշում, փորձում է խափանել գործընթացը, Ադրբեջանը միշտ էլ ասել է, որ իմ համար ապաշրջափակումը ենթադրում է այս 3 բանը։ Չպետք է լինի հայկական կողմից անձնագրային, մաքսային եւ սահմանային վերահսկողություն։ Ընդ որում նույնիսկ այստեղ խնդիրի միջանցքը չէ։ Երբ մենք ասում ենք Ադրբեջանը առաջ է քաշում միջանցքային տրամաբանություն,
Հավատացնում եմ, դες Ադրբեջանը պատրաստ է ընդհանրապես Միջանցք բառից հրաժարվել։ Իրենց համար կարևորը բովանդակությունն է։ Իրենք տարբեր բաներ են կարող են մեզ առաջարկել, հատուկ տրանզիտային կարգավիճակ, հատուկ տրանզիտային գոտի կամ որևէ այլ բառ։ Այո, կարևոր իրենց համար բովանդակությունն է եւ այդ բովանդակությունից իրենք չեն պատրաստվում հրաժարվել։ Հիմա որն է այստեղ Ռուսաստանի դիրքորոշումը, արդյոք Ռուսաստանը դեմ է այդ Ադրբեջանի կողմից առաջ քաշվող բովանդակության, ես ունի չեմ ուզում միջանցքային բառ օգտագործել, որ նորից մենք նույն պատմության մեջ չընկնենք, որ եթե միջանցք ապա այսպիսի բովանդակություն, իսկ եթե ուրիշ բան, ապա այնպիսի բովանդակություն։ Հիմա հարց կարող է առաջանալ, իսկ ինչպիսի դիրքորոշում ունի Ռուսաստանը։ Ինչքանով ես եմ հասկանում, Ադրբեջանը նաև Ռուսաստանի հետ է բանակցությունների մեջ, եւ Ադրբեջանը Ռուսաստանին ասում է, որ տեսեք, Լաչինի շրջանը, որով անցնում է նաև Գորի-Ստեփանակերտ ճանապարհը, դա Ադրբեջանի մաս է, եւ դա Ադրբեջանի մաս է նաև ըստ Ռուսաստանի։ Եվ դա նաև Ադրբեջանի մաս է ըստ Հայաստանի։ Վերջին հաշվով Հայաստանի ղեկավարությունն է ստորագրել, որ մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը վերադարձնում է Ադրբեջանին։ Հետևաբար Հայաստանը ինքը ճանաչել է, որ Լաչինի շրջանը Ադրբեջանի մաս է։ Հիմա Ադրբեջանը ինչ է ասում։ Ադրբեջանը ասում է, տեսեք, եթե Լաչինի շրջանը Ադրբեջանի մաս է, այսինքն գտնվում է Ադրբեջանի ինքնիշխանության ներքո, եւ դա ճանաչել է նաև Հայաստանի Հանրապետությունը, բայց միևնույն ժամանակ Լաչինի շրջանով անցնող ճանապարհի նկատմամբ մենք չունենք որևէ վերահսկողություն։ Բոլորս գիտենք, որ հիմա երբ մենք Հայաստանից գնում ենք Արցախ, ապա այդ ճանապարհին մենք ադրբեջանական մաքսային, անձնագրային կամ սահմանային վերահսկողություն չենք անցնում։ Եվ Ադրբեջանի դիրքորոշումը նաև Ռուսաստանի ներկայացված շատ հստակ է։ Ինչպես որ իմ ինքնիշխանության տակ գտնվող Լաչինի շրջանում ես փաստացի չեմ կարողանում իրականացնել անձնագրային մաքսային եւ սահմանային վերահսկողություն, նույն ձևով ես պահանջում եմ կամ առաջարկում եմ, որպեսզի Հայաստանի ինքնիշխանության ներքո գտնվող Սյունիքի մարզի տարածքով անցնող ճանապարհին Հայաստանը եւս չիրականացնի որևէ սահմանային, անձնագրային կամ մաքսային վերահսկողություն։ Ընդ որում, ինչքանով ես եմ հասկանում, որպես վատթարագույն տարբերակ իրենց համար Ադրբեջանը չի հրաժարվի նաեւ ռուսական վերահսկողությունից։ Եվ Ադրբեջանը ասում է, որ իմ պահանջները, այսինքն սահմանային եւ անձնագրային մաքսային վերահսկողության բացակայության, որևէ կերպ չի նշանակում, որ ես պահանջում եմ, որպեսզի Հայաստանը հրաժարվի այդ ճանապարհի նկատմամբ իր ինքնիշխանությունից։ Որտեղ այստեղ շատ նուրբ պահ կա, մենք եւ մեր կառավարությունը միշտ ասում է, ճանապարհը պետք է գտնվի Հայաստանի ինքնիշխանության ներքո։ Եվ Ադրբեջանն ասում է միանշանակ ճանապարհը պետք է գտնվի Հայաստանի ինքնիշխանության ներքո, ինչպես Լաչինի շրջանով անցնող ճանապարհը գտնվում է Ադրբեջանի ինքնիշխանության ներքո։ Ով է հայտարարել, որևէ պետություն կա, որ պնդում է, որ Լաչինի շրջանով անցնող ճանապարհը դա Ադրբեջանի ինքնիշխանության ներքո չէ, դա Հայաստանի մաս է կամ որևէ այլ պետության մաս։ Բնականաբար ոչ։ Հետևաբար այստեղ խնդիրը ոչ թե ում ինքնիշխանության ներքո կարող է լինել, որտեղ մենք փաստացի ունենք իրավիճակ, երբ նույնիսկ Հայաստանն է ճանաչում, որ Լաչինը Ադրբեջանի մաս է, ստորագրելով նոյեմբերի 10-ի հայտարարությունը։ Եվ միևնույն ժամանակ Լաչինի Ադրբեջանի մաս հանդիսացող Լաչինի շրջանով անցնում է ճանապարհ, որտեղ Ադրբեջանը չի իրականացնում նշված վերահսկողական գործառույթները։ Կարևորը այստեղ մաքսային եւ այլ մաքսային եւ անձնագրային ընթացակարգերն են եւ նորից եմ ասում Ադրբեջանը արդեն գրեթե 12 ամիս եւ 20 օր նույն բանը կրկնում է, որ եթե ապաշրջափակում, ապա միայն այսպիսի պայմաններով, եթե ոչ, եւ այստեղ մի շանտաժի տարել կա, որ թե մեզ եւ թե վստահ եմ նաեւ ռուսներին, ադրբեջանցիները ասում են, եթե Հայաստանը հրաժարվում է իր սուվերեն տարածքով անցնող ճանապարհի նկատմամբ չիրականացնել այս վերահսկողական գործառույթները, ինչպես ես փաստացի չեմ իրականացնում իմ սուվերեն տարածքով անցնող ճանապարհի նկատմամբ, ապա այդ դեպքում ես կպահանջեմ, որպեսզի Լաչինի շրջանով անցնող ճանապարհում եւս Ադրբեջանը Ռուսաստանին զուգահեռ իրականացնի անձնագրային մաքսային վերահսկողություն։ Շատ լավ հասկանալով, որ այդ դեպքում պարզապես Հայաստանից Արցախ եւ Արցախից Հայաստան որևէ մեկը ոչ կգնա, ոչ էլ կգա։ Մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, որ եթե այդ 8 ռուսական սահմանակետերին կամ հսկիչ անցագրային կետերին զուգահեռ հայտնվեն նաև ադրբեջանցի զինվորականներ զենքով, մենք գրեթե ամեն օր կունենանք այն ողբերգությունը, ինչ ունեցանք նոյեմբերի 8-ին Շուշիի մերձակայքում։ Այդ դեպքում եկեք գնահատենք այսօր Հայաստանի եւ Արցախի շուրջ ռազմաքաղաքական իրադրությունը, այսպես չկայացվող համաձայնությունների ապարագայում դուք ձեր խոսքում նշեցիք, որ Ադրբեջանը էսկալացնելու շանտաժի որոշակի մարտավարություն կարող է կրկին վերագործարկել, օրինակ Կարմիր շուկայի դեպքը բերելով, ինչ է կարծում, արդյոք այդ ռազմական գործիքի կիրառման, շանտաժի կիրառման մարտավարություն, որ տարել է այս ամիսների ընթացքում, Ադրբեջանը կվերաարդնացնի այն տեղեկությունների ֆոնին, որ մենք ստացանք ոչ հաստատելով, ոչ եկելով բնեց, որ իշխանասարից կամ այլ տարածքներից ադրբեջանցիները հետ են քաշվել, տեղեկությունը պաշտոնապես չհաստատվեց, հա։ Ես դժվարանում եմ այդ տեղեկությունը մեկնաբանել, որտեղ իրոք դա պաշտոնապես չհաստատվեց, գուցե դա կա, գուցե չկա,
Չնայած, ինչպես ասում են, առողջ տրամաբանությունը վկայում է, որ եթե Հայաստանի պետական մարմինները չեն հաստատում Հայաստանի տարածքից օտար պետության զորքերի դուրս գալը, ենթադրաբար այդպիսի բան չկա, որովհետև Հայաստանը առաջին ինքը պետք է հաստատի, վերջին հաշվով այդ լուրերը չէին վերաբերում նրան, որ Հայաստանն է այլ պետության տարածք մտել, որ մենք ասենք դե պետությունը չի կարող ինքը հաստատել, որ մտել այլ պետության տարածք։ Սակայն մտածել, որ մեր պետության տարածքից հակառակորդի զորքերը դուրս են եկել, բայց մենք դա չենք հաստատում ինչ-ինչ նկատառումներով, մի քիչ այդ նկատառումները իմ համար այնքան էլ պարզ չեն։ Հիմա ինչ վերաբերում է ռազմական շանտաժի եւ ուժային դիվանագիտությանը, Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ ուղղակի իր հետ ռազմական բախման Ռուսաստանը չի գնա, որտեվ դա ուղղակի չի բխում Ռուսաստանի շահերից, որտեվ բոլորն են հասկանում, որ ուղղակի ռազմական բախում Ադրբեջանի հետ նշանակում է միանգամից սուր քաղաքական ճգնաժամ Թուրքիայի հետ Հարավային Կովկասում։ Իսկ հիմա դա Ռուսաստանին ամենավերջին բանն է, որ պետք է։ Եթե հաշվի առնենք, թե ինչ է կատարում Ռուսաստանի շուրջը՝ Բելարուս, Ուկրաինա, լարվածություն, ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները էլ ավելի սրում, Ռիգայում ընթացող ՆԱՏՕ-ի համապատասխան նախարարների խորհրդաժողովի ժամանակ հայտարարություններ Ուկրաինայի հետ կապված, այս համատեքստում հավելյալ խնդիրներ ունենալ Հարավային Կովկասում սուր ճգնաժամ Թուրքիայի հետ եւ այլն Ռուսաստանի շահերից բացարձակ չի բխում։ Իմ գնահատմամբ Ռուսաստանը ցանկանում է իրավիճակի կայունացում 2020 թվականի նոյեմբերի 10-ին ձևավորված ստատուս քվոյի շրջանակում։ Եվ Ադրբեջանը սա շատ լավ հասկանում է եւ անընդհատ նաեւ ուղերձներ է հողում Ռուսաստանին, որ հարգելի Կրեմլ, եթե դու չես ցանկանում շաբաթը մեկ զանգեր ստանալ, որ ադրբեջանական ուժերը առաջ են շարժվում, խախտվում է Ռուսաստանի դաշնակցի տարածքային ամբողջականությունը, դրանով նաև վերջին հաշվով հարված է ասում Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի իմիջին, որովհետեւ այսպես ասենք ցույց է տրվում, որ տեսեք, ՀԱՊԿ-ը իրենից ոչինչ չներկայացնող կազմակերպություն է, իր անդամ պետության տարածք ներխուժում են, արձագանք չկա։ Ռուսաստանի ռազմավարական դաշնակցին, որը իր հետ կապված է երկկողմ համաձայնագրով, պատժում են կամ տարածք են օկուպացնում, Ռուսաստանից արձագանք չկա։ Դա բնականաբար Ռուսաստանի իմիջին եւ ՀԱՊԿ-ի իմիջին լուրջ հարված է։ Եվ ինձ թվում է Ադրբեջանը դրա վրա էլ խաղում է, ասելով հարգելի Ռուսաստան, ես հասկանում եմ, որ դու ուզում ես կայունություն, եւ ես հասկանում եմ, որ դու չես ցանկանում անընդհատ ունենալ խնդիրներ, որոնք ազդում են քո իմիջի վրա։ Սակայն, եթե դու դրանք ցանկանում ես չունենալ, միակ ելքը դա Հայաստանին համոզել, առաջարկել, հարկադրել, պարտադրել, որպեսզի ինքը համաձայնվի իմ երկու նախապայմաններին։ Իսկ իրականում Ռուսաստանը ունի տարբերակներ ոչ նրան նեղացնելու, ոչ նրան։ Ո՞րն է այդ միջին տարբերակը, որ Ադրբեջանի այդ նաև շանտաժային քաղաքականությունը եւ Ռուսաստանի նկատմամբ արդյունք չտա։ Տեսեք, եթե Ռուսաստանի շահերից ենք նայում, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը պետք է կտրուկ դեմ լինի Սյունիքի մարզով անցնող ճանապարհը միայն ռուսների կողմից վերահսկվող գաղափարին, որտեղ ամեն դեպքում եկեք հասկանանք, որ դա ճանապարհ է Ադրբեջանից Թուրքիա։ Եվ եթե այդ ճանապարհը վերահսկվում է բացառապես ռուսական ուժերի կողմից, ապա դա եւս մեկ լծակ է Ռուսաստանի դերքում Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ։ Մենք բոլորս ենք հասկանում, որ հիմա Լաչինի միջանցքում միայն ռուս խաղապահների արկայությունը դա լծակ է թե Ադրբեջանի նկատմամբ եւ թե Հայաստանի վերջին հաշվով։ Որտեղ ինչ-ինչ դեպքերում եթե Ռուսաստանը ինքը որոշած Լաչինի միջանցքը փակել, մեր համար կստեղծվի միանգամից ճգնաժամային իրավիճակ։ Մյուս կողմից էլ Լաչինի միջանցքով Ռուսաստանը հանգիստ կարող է ինչ ասես տեղափոխել Արցախ եւ դա էլ է լծակ Ադրբեջանի հետ։ Հիմա այս նույն տրամաբանությամբ, եթե Սյունիքով անցնող ճանապարհը ավտոմոբիլային երկաթուղային գտնվում է բացառապես ռուսական վերահսկողության ներքո, ապա դա հավելյալ լծակ է Ադրբեջանի նկատմամբ, Թուրքիայի նկատմամբ, Հայաստանի նկատմամբ։ Ինչու պետք է Ռուսաստանը ընդդիմանա այդ լծակի ձեռքբերմանը։ Ես դրա հիմքերը չեմ տեսնում, հետեւաբար չեմ էլ կարծում, որ Ռուսաստանը կտրուկ դեմ է զուտ իր կողմից միջանցքի վերահսկմանը։ Գուցե ինքը ուղղակի Հայաստանին չի ասում համաձայնվիր Ադրբեջանի այս պահանջներին, սակայն չեմ կարծում, որ ինքը կտրուկ դեմ լինի։ Այլ բան է այս դելիմիտացիա եւ դեմոկրատիայի հետ կապված խորհրդային սահմանների ճանաչումը, որովհետեւ վերջին հաշվով եթե Հայաստանը ճանաչում է Արցախը որպես Ադրբեջանի մաս, ապա այս դեպքում Արցախի հարցը տեղափոխվում է Ռուսաստան-Ադրբեջան տիրույթ, սակայն եթե Ռուսաստանը պլաններ ունի երկարաժամկետ մնալ Արցախում, թեկուզ եւ անընդհատ Ադրբեջանի համար գլխացավ ստեղծելու նպատակով, սակայն եթե Հայաստանն էլ է համաձայնվում, որ Արցախը Ադրբեջան է, ապա մի փոքր թուլանում են այն հիմքերը, որոնց հիման վրա Ռուսաստանը կարող է երկարաժամկետ մնալ Արցախում։ Իհարկե միշտ էլ կարելի է բաժանել անձնագրեր եւ հայտարարել, որ ես պարտավոր եմ պաշտպանել Ռուսաստանի քաղաքացիների շահերը, բայց դա այսպես ասած այս խնդիրը ավտոմատ կտեղափոխի արևմուտքի կողմից շրջանառվող ռուսական իմպերիալիստական քաղաքականության ծիրուն, որ տեսեք Ռուսաստանը շարունակ նորանոր տարածքներ է զավթում հետխորհրդային պետություններից, ես կասեի ոչ այնքան Ղրիմի, որտեղ Ղրիմը դարձավ Ռուսաստանի մաս, ինչքան ասենք Դոնեցկի ժողովրդական հանրապետության, որտեղ արդեն մոտ 450-ից 500,000 մարդ ունի Ռուսաստանի քաղաքացի։ Չեմ կարծում, որ Ռուսաստանին պետք է մնալ Արցախում, սակայն այսպես ասենք Արցախը դարձնել երկրորդ Դոնեցկի ժողովրդական հանրապետություն եւ արևմուտքին հնարավորություն տալ հիմա էլ տեսականորեն պատժամիջոցներ կիրառել Արցախի հետ կապված, ասելով տեսեք շատ վատ Ռուսաստանը, որը նորից ցանկանում է վերականգնել կայսրությունը եւ խորհրդային միությունը
Հիմա էլ Ադրբեջանից է տարածք օկուպացրել, հիմա էլ այնտեղ ազնագրեր է բաժանում։ Այս ամեն ինչից խուսափելու համար, եթե Հայաստանը չի ճանաչում Արցախը որպես Ադրբեջանի մաս, եւ հարցը թեկուզ արկախված մնում է Մինսկի խմբի շրջանակում, որ այո, կարգավիճակը պետք է լուծվի, երբ ոչ ոք չգիտի, Մինսկի խումբը երբ կվերականգնվի, ոչ ոք չգիտի, սակայն զուտ որպես գաղափար, քանի որ եթե մնում է որ կարգավիճակի հարցը լուծված չէ, դա նշանակում է որ հակամարտություն կա, հետեւաբար նույնիսկ արևմուտքը չի կարող Ռուսաստանին մեղադրել, ինչու են քո խաղաղապահ ուժերը Արցախում, որովհետեւ Ռուսաստանը կասի դուք ինչ ուզում եք նորից լայնածավալ պատերազմ ոչ ոք չի ուզում, հետեւաբար այս տրամաբանության մեջ չեմ կարծում որ Հայաստանի կողմից Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելը Ռուսաստանի շահերին համապատասխանում է, ես կասեի նույնիսկ ընդհակառակը դա դեմ է Ռուսաստանի շահերին, հետեւաբար այս երկու հարցը պետք է տարանջատենք, եթե Միջանցքի հետ կապված չեմ բացառում որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի մոտեցումները ինչ որ պայ համընկնեն, եթե իրոք Ադրբեջանն էլ համաձայնվի շատ լավ, միայն ռուսական վերահսկողությամբ ավտոմոբիլային եւ երկաթուղային ճանապարհ Սյունիքի մարզով, հիմքեր չեմ տեսնում որ Ռուսաստանը դրան պետք է կտրուկ դեմ լինի։ Բայց երկրորդ Ադրբեջանի պահանջի արծով, այսինքն ստիպել որպեսզի Հայաստանը Արցախը ճանաչի Ադրբեջանի մաս, այստեղ չեմ կարծում որ Ռուսաստանը դրան կողմ է։ Հիմա բայց ինչ հնարավորություն ունի Ռուսաստանը, որտեղ Ադրբեջանը անընդհատ իր ճնշումը շարունակելու է։ Հիմա մի կիլոմետր առաջ կգնա, մի կիլոմետր հետ կգա, մի կիլոմետր կփորձի առաջ գնալ, դա իր մոտ չի ստացվի։ Եթե ես լինեի Ռուսաստանի քաղաքական ղեկավարության խորհրդական, այսպես ասենք, ես կասեի, որ այսպես թե այնպես Ադրբեջանի հետ ուղղակի ռազմական բախումից պետք է խուսափել ամեն գնով, դա ամենավատթարագույն սցենարն է։ Հետեւաբար մնում է մեկ լծակ, մեկ հնարավորություն Ադրբեջանին զրկել այդ ռազմական լծակից։ Այսինքն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենք պետք է ի վիճակի լինեն թույլ չտալ ադրբեջանական զորքերի առաջխաղացում։ Տեսեք, մենք ինչ ունեցանք նոյեմբերի 14-ին, այո, մենք ինչ ունեցանք նոյեմբերի 14-ին, նոյեմբերի 16-ին։ Նոյեմբերի 14-ին մինչև հիմա անհայտ պատճառներով դիրքեր հանձնվեցին Ադրբեջանին առանց որևէ դիմադրության։ Նոյեմբերի 16-ին եղավ լուրջ դիմադրություն, այսինքն արկա միջոցներով դիմադրություն, սակայն մենք էլի ունեցանք տարածքային կորուստներ։ Հիմա որպեսզի Ադրբեջանի զրկել այդ ռազմական լծակից, թե Հայաստանի վրա, եթե նաև Ռուսաստանի վրա ճնշում գործադրելու, միակ արդյունավետ միջոցը այս պահին դա անել այնպես, որպեսզի Հայաստանի զինված ուժերը կարողանան թույլ չտալ ադրբեջանական զորքերի առաջխաղացում։ Ես չեմ ասում թույլ չտան առաջխաղացման փորձեր։ Դա Ադրբեջանին ոչ ոք չի կարող արգելել։ Ոչ ոք չի կարող արգելել, որ Ադրբեջանը չդեռնարկի ներթափանցման նոր փորձեր։ Սակայն եթե առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, առաջին ասելով նկատի ունեմ այսօրվանից սկսած փորձերը ավարտվեն անհաջողությամբ, այսինքն Ադրբեջանը ունենա կորուստներ, ցավոք սրտի բնականաբար մենք ունենանք կորուստներ, բայց լինի սահմանային գծի 0 փոփոխություն, ապա բոլորը կհասկանան, այդ թվում նաև Ադրբեջանը, որ այդ ռազմական շանտաժի քաղաքականությունը իրեն սպառել է։ Դրանով ոչ հնարավոր է վախեցնել Հայաստանին, ոչ էլ անդադ հնարավոր է ուղեր ցղել Ռուսաստանին, որտես եթե ցանկանում ես այստեղ իրավիճակը հանգիստ լինի, եթե չես ցանկանում ընկալում, որ դու քո դաշնակցին չես պաշտպանում, քո դաշնակիցը պարտվում է, ուրեմն ինչ որ մի բան արա Հայաստանին ստիպի։ Հետեւաբար այս տնամաբանության մեջ երևի թե Ռուսաստանը պետք է փորձի ինչ որ կերպ հնարավորինս մեծացնել գոնե լոկալ այն ուժերի արդյունավետությունը, որոնք Սյունիքի մարզում են տեղակայված, կամ ընդհանրապես հայ-ադրբեջանական սահմանում, որտեղ ոչ ոք չի կարող բացառել, որ վաղը էսկալացիայի փորձ չի լինի, չգիտեմ, Վայոց ձորի Արինի գյուղի ուղղությամբ, Չիվա գյուղի ուղղությամբ, Երասխում արդեն մի քանի անգամ փորձեր եղան եւ ցավոք մենք զոհեր ունեցանք։ Գեղարքունիքի մարզում բոլորս հիշում ենք հուլիսի վերջին հարձակումը 3-4 զոհով։ Այսինքն այս ամբողջ հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է ունակ լինեն թույլ չտալու ադրբեջանական զորքերի առաջխաղացում։ Սա կարծես թե կլինի իմ տրամաբանությամբ Ռուսաստանի համար նաև առավել ընդունելի լուծում մի կողմից զրկել Ադրբեջանին ռազմական շանտաժից, մյուս կողմից ուղղակիորեն ռազմական բախման մեջ չմտնել Ադրբեջանի հետ կամ նույնիսկ նման հնարավորություն չունենալ։ Բայց դիմադրության հնարավորություն ստեղծել Հայաստանի համար դեկտեմբերի 15-ին Բրյուսելում գիտենք, Փաշինյան Ալիև հանդիպում է համաձայնեցված Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ, եթե այս փաստին գումարենք նաև չկայացվող համաձայնությունները, որ այս պայդրությամբ ունենք, արդյոք Բրյուսելը կարող է դառնալ ինչ-որ հանգուցային կետ, որից հետո Ադրբեջանը որոշակի այսպես լուծումների գնա։ Հիշում ենք Փաշինյանի մեկնաբանություն, որ Բրյուսելը ավելի շատ հումանիտար օրակարգ է ունենալու, բայց եթե խնդիրները չեն լուծվում, հնարավոր համարում եք, որ այնտեղ որոշակի լուծումներ կան, թե այնուամենայնիվ Ադրբեջանը նպատակ է դրել եւ մինչեւ վերջ է ձգտելու դրան։ Տեսեք, ես հիմքեր չեմ տեսնում բնելու, որ առաջիկա 13 օրում կարող է տեղի ունենալ այնպիսի արմատական փոփոխություն, որ Ադրբեջանը հրաժարվի իր այս առաջ ասած երկու պահանջներից։ Իսկ իր ռազմական ճշմարտ քաղաքականությունը ուղղված է միայն մեկ նպատակի՝ հասնել իր երկու պահանջների իրականացմանը։
Նորից եմ ասում, ես հիմքեր չունեմ պնդելու, որ հնարավոր են ինչ-որ զարգացումներ, որ այս 13 օրվա ընթացքում ստիպեն Ադրբեջանին հրաժարվել իր պահանջներից եւ օրինակ Բրյուսելում Ադրբեջանը ասի շատ լավ, ճանապարհները բացում ենք, բայց Հայաստանը իրականացնելու է եւ մաքսային վերահսկողություն, եւ անձնագրային վերահսկողություն, եւ ֆիտոսանիտարական վերահսկողություն։ Ես դրան համաձայն եմ, խնդրեմ, շատ լավ համաձայնությունը կայացվեց։ Չեմ կարծում, որ այս 13 օրում Ադրբեջանի դիրքորոշումը նման արմատական փոփոխություն կրի, կամ եթե Ադրբեջանի տեսանկյունից նայենք, Ադրբեջանը հրաժարվի իր երկու հիմնական ռազմավարական նպատակներից, ինչը պետք է այս 13 օրում փոխվի, որ Ադրբեջանը, որն արդեն գրեթե 13 ամիս ունի մի դիրքորոշում, մինչև դեկտեմբերի 15-ը կտրուկ իր դիրքորոշումը փոխի։ Նման եզրակացություններ կամ գնահատականներ տալու հիմքեր ես չունեմ, ուստի եւ ես գտնում եմ, որ այո, հիմնականում հնարավոր են քննարկումներ, այսպես ասենք, գերիներ, ականապատված դաշտերի քարտեզներ համատեքստում։ Շնորհակալություն զրույցի համար, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն։ Factor TV-ում հյուրընկալել էին քաղաքագետ Բենյամին Պողոսյանին։